Իսկ ինքը երբևէ չի փորձել ձեզ այսպես ասած հետ պահել այդ որոշումից։ Գոնե նախնական։ Նման ժամանակահատված եղել է, իսկապես, ինքը ասում էր՝ ջահել աղջիկ ես, գնա գոնե նորմալ ամուսնացի, նորմալ կյանք ունեցի, ասել ա, չեմ կարող չնշել, այո, ասել ա, բայց չի լինում։ Երբ որ սիրտդ այդ մարդուն ա ուզում, դու չես կարող։ Գիտեք, շատերը ասում են, գուցե խղճում ես, խղճահարություն ա, բայց չէ, սա խղճահարություն չի, սա սեր ա իսկապես, որովհետև մենք սովոր ենք գոռալ, որ մենք սիրում ենք, հա, մենք գժվում ենք, խելագարվում ենք այդ մարդու համար, բայց ինչպես, այո, ինչպես ասվում ա Տիրոջ կողմից, սերը գործ ա, սերը զիջողականություն ա, զոհողություն ա, և ես կարծում եմ, որ ինչու չէ, այս ամեն ինչը գուցե, գիտեք, Աստծուց ա, որ ինձ հանդիպեցրել ա իրան, գուցե ես իմ միսիան ունեմ կատարելու այդ մարդու կյանքում։